Ողջույն, ձեզ Աննան է եւ խոհանոց.am-ի եթերում այսօր վերհիշում ենք հին բաղադրատոմսերից մեկը, պատրաստելու ենք այսօր մեր եթերում Ժուլիեն։ Հիմա շատ արագ ներկայացնեմ բաղադրիչները, բայց ինչ բաղադրիչներին անցնելը, հիշեցնեմ, որ կարող եք բաժանորդագրվել խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին, անպայման սեղմեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր տեսանյութերի մասին, լայքեք մեր տեսանյութերը, ինչպես նաև կարող եք հետևել մեզ մեր Facebook-յան էջում։ Իսկ հիմա ներկայացնում եմ մեր ճաշատեսակի բաղադրիչները։ Մեզ հարկավոր է հավի կրծքամիս մոտ 800 գրամ, սունկ ենք օգտագործում շամպինյոն կամ ինչպես հայերեն են ասում ագարիկոն տեսակի սունկ ենք օգտագործում 0.5 կիլոգրամ, մեզ հարկավոր է սող 180-ից 200 գրամ, 200 գրամ չեդեր տեսակի պանիր ենք օգտագործում, թթվասեր 250 գրամ, ալյուր 2 ճաշի գդալ, համեմունքներից մեզ այսօր պետք կգա աղ, սև պղպեղ եւ բուսայուղ ենք օգտագործում տապակելու համար։ Բաղադրիչները այսքանն էին եւ հիմա սկսում ենք պատրաստել։ Ուրեմն, թավան արդեն գազօջախի վրա է, թավայի մեջ ավելացնում եմ մի քիչ բուսայուղ, եւ առաջին հերթին պետք է տապակեմ սունկը։ Սունկը բաժանում եմ բարակ շերտերի, եւ սունկը ես արդեն մշակել եմ, այսինքն, երբ որ խանութից գնեցի սունկը, օգտագործելուց առաջ լավ սրբել եմ թաց թղթե անձեռոցիկով, որովհետեւ ես սունկը հատկապես երբ որ պետք է տապակեմ, երբեք չեմ լվանում, որովհետեւ իր հատկություններով սունկը շատ նման է սպունգի եւ ամբողջ ջուրը դա կապչում։ Դուք կարող եք ընդամենը 30 վայրկյան սունկը պահել ջրի տակ, բայց այդ ժամանակը բավական է, որ սունկը ջուրը սպունգի պես քաշի եւ տապակելու ընթացքում հետո սկզբում այդ ջուրը պետք է գողոշեանա եւ հետո դրանից հետո նոր սունկը սկսի տապակվել եւ այդպես շատ ռեզինի նման է լինում սունկը, իսկ այսպես շատ փափուկ է ստացվում։ Քանի որ սունկը բավականին շատ է, ես միանգամից ամբողջ սունկը չեմ ավելացնում թավայի մեջ, փոքր չափաբաժիններով եմ տապակելու, այսինքն այսքան սունկը երկու անգամով կտապակեմ, որովհետև եթե շատ սունկ լինի թավայի մեջ, կտեղի կունենա նույն պրոցեսը, որ սունկը սկզբում կսկսի խաշվել եւ հետո կսկսի տապակվել, իսկ մեզ դա հեչ պետք չէ։ Մեզ պետք է համեղ տապակված սունկ։ Սա սնկի առաջին չափաբաժինն է, ավելացնում եմ թավայի մեջ, եվ տեսեք նույնիսկ այսքանն է շատ, ամբողջը չեմ ավելացնի, այսինքն այս ամբողջ սունկը 3 անգամով կտապակեմ, ահա։ Երբ որ ավելացնում եք սունկը թավայի մեջ, երբեք միանգամից մի համեմեք աղով, որովհետև աղը սունկի ջուրը քաշում է եւ նորից կրկնվում են, գուցե կրկնվում են, բայց սկսում է խաշվել սունկը։ Հիմա սա կտապակեմ, շարունակում եմ կտրատել մնացած սունկը եւ տապակելուց հետո սունկը հանելու եմ առանձին ափսեի մեջ։ Շատ բաղադրատոմսեր կան Ժուլիեն պատրաստելու, այսինքն ամեն մեկը պատրաստում է իր տարբերակով, երբ որ օգտագործում են արդեն խաշած հավի կրծքամիս, ես այդ տարբերակի կողմ չեմ, հիմա բացատրեմ ինչու, որովհետև հավի կրծքամիսը առանց այդ է շատ չոր անյուղ միս է եւ այսպես երբ որ սկզբում եփում ենք, հետո տապակում ենք, հետո ջեռոցում մեկ անգամ էլ տապակում ենք, շատ չոր է ստացվում, իսկ այսպես մենք օգտագործում ենք այսօր փարմ հավի կրծքամիս, որը ընթացքում պետք է ուղակի տապակենք։ Ահա, սունկը այստեղ շարունակում է տապակվել, հիմա սունկը կտապակեմ, ամբողջ սունկը կտապակեմ եւ կշարունակեմ։ Ահա, սունկը տապակվել եւ երբ որ սունկը արդեն ամբողջովին տապակված է, ավելացնում ենք, համեմում ենք աղով եւ սև պղպեղով։ Իհարկե համեմունքների հետ զգուշ ենք վարվում, որովհետեւ ամեն անգամ այսպես
տապակելու վերջում պետք է համեմենք եւ պետք չէ միանգամից շատ աղ ավելացնել, մի փոքր աղ, մի փոքր սերմի բար, ահա, սունկը պատրաստեն, հիմա այս սունկը անում եմ առանձին ափսեի մեջ, ընթացքում այնպես եմ անում, որ ձեթը մնա թավայի մեջ, որովհետև դեռ շատ երկար տապակելու բաղադրիչներ ունենք։ Վերադարձնում եմ թավան գազօջախի վրա և տապակում եմ մնացած սունկը, քիչ-քիչ, սնկի վերջին չափաբաժինը թավայի մեջ է, պետք է տապակենք և այդ ընթացքում ես կմշակեմ շատ հարավ հավի կրծքամիսը, որը պետք է բաժանենք խորանարդների և շատ-շատերը, եւ որ լսում են այս ճաշատեսակի անվանումը, ժուլիեն, թվում է, թե սա ֆրանսիական ճաշատեսակ է, բայց ֆրանսիական խոհանոցի հետ սա ոչ մի կապ չունի այս ճաշատեսակը, սա ռուսական ճաշատեսակ է, սովորաբար ժուլիեն կոչվում է կտրատելու տեսակը, կտրատելու ձևը, այսինքն խոհարարության մեջ այն, ինչ որ կտրատվում է փոքր խորանարդներով, կոչվում է ժուլիեն, կտրատելու այդ տեսակը, ինչ եմ ուզում ասել, որ անվանումը իրոք ֆրանսիական անվանում է, բայց ճաշատեսակը շատ ռուսական է։ Եվ սա կարելի է ասել, որ ռուսական խոհանոցի հին ճաշատեսակներից մեկն է։ Եվ ոնց որ մենք տապակեցինք սունկը, այսինքն փոքր չափաբաժիներով, հա, փուլ առ փուլ տապակեցինք, նույնն էլ պետք է լինի հավի կրծքամսի հետ, նույն կերպ ենք վարվելու, այսինքն ամբողջը միանգամից չենք տապակում, որովհետև նույն պատմությունը կկրկնվի, ուղղակի հավի կրծքամսի դեպքում հավի կրծքամիսը շատ պինդ կլինի։ Հավի կրծքամիսը տապակելու ենք շատ բարձր կրակի վրա, որ կեղև առաջանա, միանգամից կեղև առաջանա, բայց մինչև վերջ պատրաստ չլինի։ Ահա, սունկը դեռ տապակվում է, դեռ պատրաստ չէ, այսինքն դեռ չենք կարող համեմել։ Եվ հիմա շատ-շատերը, քանի որ մեզ շատ են սիրում խորուրդ տալ մարդիկ, շատ-շատերը կասեմ, որ ես հիգենայի կանոնները խախտում եմ, որովհետև նույն տախտակի վրա կտրատում եմ սունկը, հետո կտրատեցի հավի կրծքամիսը, ավելին ասեմ, որ սոխնել եմ նույն տախտակի վրա կտրելու, որովհետև այս ամենը դեռ երկար մենք ջերմային մշակման ենք ենթարկելու և մի թավայի մեջ եփելու ենք և այստեղ վախենալու ոչ մի կարիք չկա, ես ձեզ վստահեցնում եմ, որ ես ինքս շատ լավ եմ ծանոթ այդ կանոններին և միշտ հետևում եմ, բայց նորից եմ ասում, վախենալու ոչինչ չկա և ամենակարևորը մենք բոլորս էլ շատ բանիմաց մարդ ենք, կարող ենք քննադատել և քննադատելու կարիք չկա, չնայած եթե ուզում եք կարող եք քննադատել, կարևորը, որ տեսեք, այս ձեռքով, որով ես հավի կրծքամիսին եմ կպչում, ես համեմունքներին չեմ կպչում, նույնիսկ թավային չեմ կպչում, այս պահին ես գտալով համեմում եմ սունկը, համեմեցի աղով, համեմեցի սև պղպեղով, խառնում եմ, վերջ, սունկը պատրաստ է, հիմա պատրաստի սունկը, նորից, ահա, տեսեք ինչքան տապակած սունկ ունենք և ասեմ, որ սա բավականին շատ ժուլիեն ենք պատրաստում, բավականին մեծ չափաբաժին է, թավան վերադարձնում են գազօջախի վրա, թավայի մեջ ավելացնում եմ մի քիչ ձիթայուղ, ահա, բարձրացնում եմ կրակը և սկսում եմ տապակել հավի կրծքամիսը, մի քիչ ավելացնում եմ, տարածում եմ և մինչև վերջ պետք չէ պատրաստ լինի, ինձ պետք է, որ կրծքամսի վրա, հավի վրա
կեղև առաջանա, որից հետո պետք է համեմ եմ աղով սև պղպեղով և հանեմ առանձին ափսեի վրա։ Ահա, հավի կրծքամիսը արդեն կիսով չատ պատրաստ։ Հիմա համեմում ենք աղով, ես արդեն ձեռքերս լվացել եմ, այնպես որ կարող եմ ձեռքով համեմել, սև պղպեղով խառնում եմ, ահա, երբ հանում եմ, առանձին, ահա, կարող եմ հենց այսպես սնկի կողքը ավելացնել, վերադարձնում եմ թավան գազօջախի վրա, մի քիչ զետ եմ ավելացնում, ավելացնում եմ մնացած հավի կրծքամիսը, և չնայած որ այդքան խոսեցի, բայց ամեն դեպքում կփոխեմ տախտակս, և հիմա կտրատում եմ սոխը, սոխը բաժանում եմ փոքր խորանարդների, հավը համարյա պատրաստ է, նորից համեմում եմ աղով, սև, պղպեղով, և ընդհանրապես, երբ որ ինչ-որ ճաշատեսակիք պատրաստում, որը այսպես մի քանի մասերից է բաղկացած, աշխատեք համեմեք յուրաքանչյուր մասը, հա, յուրաքանչյուր, տեսեք, յուրաքանչյուր անգամ սունկ տապակելիս ես համեմեցի, նույնը հավին է վերաբերվում, այսպես թվում է, թե դա մանրուք է, բայց ասեմ, որ սա շատ է ազդում հետո ընդհանուր ձեր պատրաստի ուտեստի համի վրա, որովհետև այսպես ավելի հավասարաչափ է տապակված լինում, համեմված լինում ամբողջ ուտեստը։ Հիմա մի փոքր էլ եմ բուսայող ավելացնում թավայի մեջ, և ասեմ, որ ամեն անգամ ավելացնում, բայց ընդհանուր առմամբ շատ բուսայող ես այդ ընթացքում չօգտագործեցի, որտեվ շատ քիչ, մի քանի կաթիլ եմ ավելացնում, ավելացնում եմ թավայի մեջ սոխը, և ինչ վերաբերվում է սոխին, սոխը ես համեմում եմ ամենասկզբում, հենց որ ավելացնում եմ թավայի մեջ, ավելացնում եմ աղը, և հիմա սոխը պետք է տապակեմ, մինչև գույնը փոխի, մինչև մի քիչ ոսկե գույն դառնա։ Ահա, սոխարածը պատրաստ է, սոխը մի քիչ կարմրել է, մի քիչ ոսկեգույն երանգ է ձեռք բերել, հիմա վերադարձնում եմ թավայի մեջ սունկը և հավի կրծքամիսը, ահա, և հիմա պետք է մի քիչ իրար հետ տապակեմ, ընդհանուր թավայի մեջ միացնում եմ իրար այդ բաղադրիչները, ահա, թողնում եմ, որ բաղադրիչները իրար հետ ծանոթանան, խառնում եմ այդ ընթացքում, և հիմա ավելացնում եմ ալյուրը, ալյուրը ավելացնելուց հետո խառնելով տապակում եմ մոտ 1 րոպե, այդ ընթացքում ալյուրի հում համը պետք է փոխվի, այսինքն ալյուրը պետք է մի քիչ տապակված լինի, մոտ 1 րոպե խառնելով տապակելուց հետո ավելացնում եմ թավայի մեջ թթվասերը, խառնում եմ, միացնում եմ այս բոլոր բաղադրիչները իրար, և հիմա կարող ենք արդեն ժուլիենը տեղափոխել կաղապարների մեջ և ճանապարհել ջեռոց։ Ժուլիենը ջեռոց տեղափոխելուց առաջ պետք է վրան ավելացնենք քերած պանիր, ես այսօր օգտագործում եմ չեդր պանիր, բայց դուք կարող եք օգտագործել ցանկացած տեսակի հալվող պանիր, ճիշտ ասած իսկական բաղադրատոմսով օգտագործում են հոլանդական պանիր, բայց չեդերով էլ է շատ համեղ ստացվում։ Վերջ, պանիրը քերեցի, հիմա
Սովորաբար ժուլիենը պատրաստում են հատուկ ֆորմաների մեջ։ Վաճառում են պատրաստի այդպիսի ֆորմա մետաղից։ Ես տանը այդպիսի ֆորմա չունեմ, դրա համար միշտ օգտագործում եմ, երբ որ պատրաստում եմ ժուլիեն, մեկ անգամյա ալյումինե ֆորմաներ։ Ճիշտն ասած, այսօր մեր տնորենը առավոտվանից շատ սուպերմարկետներ, շատ խանութներ ու փնտրում էր, բայց այդ ֆորմաները չգցան։ Իհարկե կարող եք պատրաստել մեծ կաղապարի մեջ, խորը կաղապարի մեջ, բայց ես այդ տարբերակը այդքան էլ չեմ սիրում, որովհետև հետո ընդհանուր ճաշատեսակը շատ շիլայի է նմանվում, որովհետև ամեն դեպքում ժուլիենը այն ճաշատեսակն է, որը պետք է չափաբաժիններով պատրաստված լինի։ Դրա համար մենք երկար մտածեցինք, ինչ կարելի է անել, եւ գտանք ելքը եւ որոշեցինք, որ այդ միանգամյա ալյումինե ֆորմաները կարող ենք ինքներս պատրաստել։ Սա մեր պատրաստածն է եւ ասեմ, որ ոչինչով չի զիջում պատրաստի ֆորմաներին եւ հիմա ուզում եմ ցույց տալ, թե ինչպես էինք պատրաստում, ինչպես մտածեցինք եւ որոշեցինք, որ ոնց կարելի է պատրաստել, ինչպես կարելի։ Ուրեմն վերցնում եք ալյումինե թուղթը եւ շատ շատերին կարող է թվալ, շատ շատերին թվում է, որ ալյումինին շատ վնաս է առողջությանը, ինձ թվում է այս դարում շատ քիչ բաներ կան, որոնք վնաս չեն, բայց այս ֆոլգան այդքան էլ վնաս չէ, որովհետև շատ-շատ ենք օգտագործում մենք կենցաղում այս իրը։ Հիմա ուրեմն վերցնում ենք փոքր կաղապար, այսպիսի պիալա, եւ այսպես պիալայի օգնությամբ ֆոլգային կաղապարի ձև ենք տալիս։ Սա կարող եմ ասել, որ մեր ստեղծագործական խմբի լայֆ հակն է։ Եվ որպեսզի հատակը այդքան էլ բարակ չլինի, այսպես մի կտոր էլ ալյումինե ֆոլգա դնում ենք, ահա, հատակին սեղմում ենք եւ ահա մեր կաղապարը պատրաստ է։ Եվ այստեղ կարևորը, որ հետևեք, որ հանկարծ պատրվածքներ չլինեն, որովհետեւ այդ դեպքում ժուլիենը ուղակի կտորա։ Ամեն դեպքում սա կարելի է այսպես դնել, ահա, այսպես ավելի ճիշտ է։ Հիմա ինձ պետք է ջերոցի կաղապար, Մոնիկան ինձ տվեց կաղապարը, ահա, հիմա վերցնում ենք ջերոցի տապակ, ավելի ճիշտ, որովհետև այս ֆորմաները պետք է շարենք տապակի վրա։ Ուրեմն կաղապարի մեջ լցնում եմ այս զանգվածից, տարածում եմ, շատ չեմ լցնում, որովհետև դեռ ավելացնելու ենք պանիր, եւ թխվելու ընթացքում պանիրը ուղակի կծորա, եւ կարծում եմ շատ գեղեցիկ կաղապարներ ենք ստացել, շատ գեղեցիկ, եւ վստահեցնում եմ ձեզ, որ հետո պատրաստի ճաշատեսակը, երբ որ այսպես մատուցենք, շատ գեղեցիկ է լինելու, շատ օրիգինալ, հիմա ասում են շատ կրեատիվ։ Ահա, վրան ավելացնում ենք մի քիչ պանիր, լցոն եմ ավելացնում, այսինքն սունկ, հավ, սող, թթվասեր, մի քիչ էլ կարելի ավելացնել եւ պանիր։ Ահա, հիմա այսպես պետք է լցոնեմ բոլոր կաղապարները։ Եվ այսպես մեր կաղապարները բոլորը լցոնած են եւ հիմա պետք է տեղափոխենք ջեռոց։ Ջեռոցը նախապես տակացրել եմ 180 աստիճան եւ ժուլիենը թողնելու եմ ջեռոցում 15-ից 20 րոպե, քանի որ
Այս բաղադրիչներ, բոլոր բաղադրիչները գրեթե պատրաստ են։ Այդ ընթացքում մինչև վերջ կպատրաստ կլինի հավի կրծքամիսը, կհալվի վրայի պանիրը, լավ կկարմրի, որից հետո դուրս կբերենք և կմատուցենք։ Ահա եւ վերջ, ժուրիենը պատրաստ է, դուրս են բերել ջեռոցից և հիմա տեսեք ինչ գեղեցիկ է ստացվել և տեսեք, ուշադրություն դարձրեք, ինչ գեղեցիկ մատուցման ձև է, և ասեմ, որ ես շատ եմ պատրաստել ժուրիեն, շատ եմ մատուցել, շատ եմ հյուրասիրել, և կարծում եմ, որ սա ավելի տպավորիչ, ավելի գեղեցիկ և շատ յուրահատուկ մատուցման ձև է, այնպես որ եթե նույնիսկ տանը ունեք կաղապարներ, կարծում եմ, այս կաղապարներով շատ գեղեցիկ է նայվում ժուրիենը, և հիմա ուշադրություն դարձրեք, թե ինչ լավ է հալվել պանիրը, ինչ կեղև է առաջացել պանրի վրա, բայց պանիրը չի չորացել, ահա, հիմա տեսեք ինչ համեղ է, իհարկե շատ տաք է, շատ տաք է, տեսքը շատ լավն է, այստեղ կարևորը, որ հավի կրծքամիսը շատ եփված չլինի, այ հիմա կփորձեմ տեսնեմ փափուկ է մնացել թե ոչ, խոսքերն ավելորդ են, որովհետև առաջինը շատ լավ համեմված է, տեղին համեմված է ժուլիենը, ինչի մասին, որ ես խոսում էի, որ պետք է ամեն փուլում ուտելիքը ուտեստը համեմված լինի, երկրորդը շատ փափուկ է հավի կրծքամիսը մնացել, և երրորդը կարծում եմ շատ համեղ, շատ բոլորի շատ ծանոթ ճաշատեսակ պատրաստեցինք, և կարծում եմ գուցե և կային մարդիկ, որոնք գիտեն, այդ մարդիկ վերհիշեցին, և կարծում եմ կան մարդիկ, որոնց համար նորություն է լաս բաղադրատում, սա որովհետև նորից եմ ասում, սա դասվում է այն հին մոռացված, այսպես ասած ռետրո ճաշատեսակների բաղադրատոմսերին է սա դասվում, այս ճաշատեսակի բաղադրատոմսը, այսքանը պատրաստեք, վայելեք և վերհիշեք մեր հին բաղադրատոմսերը, հիշեցնում եմ, որ կարող եք բաժանորդագրվել խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին, անպայման սեղմեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր տեսանյութերի մասին և լայքեք մեր տեսանյութերը։ Ձեզ հետ է Աննան, կհանդիպենք հաջորդ անգամ և նորից շատ համեղ բան ենք պատրաստելու։ Եվ ամենակարևորը, այս թողարկման համար շնորհակալություն ենք հայտնում առողջություն YouTube-յան ալիքին։